Բարի բարեկամներ։ Փորձագետների հավաստմամբ ապրիլի սկզբին պարտադրված քառորիա պատերազմի ժամանակ Արցախը նորից դրսևորեց փոքր ուժերով մեծ խնդիր լուծելու դասական օրինակ։ Օրախնդիրը Արցախի եւ տարածաշրջանային անվտանգությունը, իսկ Հայաստանի դիվանագիտությունը եւս թիրախի կենտրոնում է Ղարաբաղյան լարվածության հակամարտության ֆոնին։ Հարցերը շատ են, պատասխանների համար էլ այսօր զրուցակցելու եմ Modus Vivendi կենտրոնի ղեկավար քաղաքագետ Արա Պապյանին։ Բարի ձեզ, պարոն Պապյան։ Բարի ձեզ։ Ուրախ եմ, որ կայանում է մեր համագործակցությունը, որովհետև իսկապես հարցերը շատ են, եւ դեռ փետրվարին, եթե այսպես դառնանք ձեր հարցազրույցներին, մամլոասուլիսներին, դուք հավանական պատերազմի վտանգ տեսնում էիք։ Նշում եք, որ եթե լինի ռուս-թուրքական բախումը խորանա, պատերազմ վերսկսելու է ածանցյալ պատերազմ եւ մենք ակամայից ներքաշվելու ենք պատերազմի մեջ։ Բայց նաեւ համոզված եք, որ մենք ունենք ՀԱՊԿ-ի շրջանակներում ռազմական պայմանագրեր, կա պաշտպանվածություն հստակ։ Ինչ ստացվեց արդյունքում, ինչ քարորյան մեզ հուշեց պատերազմական։ Մեզ հուշեց, որ ցավոք սրտի ոչ ՀԱՊԿ-ը մեր թվացյալ պաշտպանվածությունը, ոչ երկկողմ համապատասխան պայմանագրերը չտվեցին այն արդյունքը, որին կարելի էր ակնկալել։ Բնականաբար մեր զորքը ցուցաբերեց իսկապես, հատկապես առաջնային գծերում ուժեղ պատրաստակամություն եւ հմտություն, այսուհանդերձ մենք կարիք ունենք գոնե քաղաքական, դիվանագիտական աջակցություն մեր դաշնակիցներին։ Կարծում եմ, մեզ համար հետեւություններ անելու շրջան է գալիս։ Եթեպ նաև դուք պատերազմական վտանգը կապում էիք Ադրբեջան, Իրան, Ռուսաստան եւ Ադրբեջան, Իրան, Վրաստան երկաթգծերի գործարկման հետ 2017-ին է սպասվում, որոշակի նոր զարգացումներ ենթադրելի այս համատեքստում։ Ընդհանրապես մեր տարածաշրջանը կարևորագույն տարածաշրջաններից է, հետևաբար աշխարհակաղակական ցարկացած զարգացում իր ազդեցություն ունի, եւ այդ ձեր նշած երկաթգծերը եւ գազամուղները, նավթամուղը այդ դերակատարություն ունեն։ Ապակառունացնող գործոններ շատ կան, դրանք նաեւ տարածաշրջանից դուրս են։ Մենք պիտի փորձենք համադրել մեր շահերը գերտերությունների շահերի հետ, որպեսզի կարողանանք լուծել մեր հարցերը։ Լուծել ասելով, ես հասկանում եմ արդեն շատ ավելի ռազմական խնդիրների լուծումը, որտեվ գրեթե անհնարին է դարձել այսօր բանակցված հաշտության գալը։ Այդ թվում օրինակ լծակներից մեկը կարող է լինել, եթե մեզ հաջողվի օրինակ հենց այդ Իրան, Ադրբեջան հատվածի վրա Լենքորանի հատվածն է, շրջանն է, որտեղ Թալիշաբնակ շրջանն է, այդտեղ աջակցել արդեն իսկ Թալիշների այդ ձգտումներին անկախության կամ գոնե ավելի ինքնավարության, մենք կարողանանք լուծել այդ աշխարհակաղակական կարևորագույն հարցերը, որովհետև Իրան, Ադրբեջան, Ռուսաստան երկաթգծի գործարկումը մեծ լծակ կլինի Ադրբեջանի ձեռքին եւ Իրանի եւ Ռուսաստան դեմ, հետեւաբար ամեն գնով դա պետք է ինչ որ ձեւով խոչընդոտել։ Իհարկե այս բախումը տեղ ունեցավ Ալիև եւ Էրդողան հանդիպումից հետո, Թուրքիա դերակատարումը պարզիցել պարզ էր։ Ինչ էր ուզում Թուրքիան, ներքաշելով Ռուսաստանին պատերազմի մեջ, թե պարզապես թուլացնել Ռուսաստանի այսպես ասած գերտերության ռազմական այդ բաղադրիչը, ինչին միշտ ձգտում է եւ փորձում է պահպանել Ռուսաստանը։ Կարծում եմ Էրդողանը մի քանի խնդիր էր լուծում, նա ինքը լուծում էր նաեւ ներքաղաքական խնդիրներ, հիշենք, որ Աշտանը նախատեսված է սահմանադրական փոփոխություններ, հետեւաբար լինել ավելի ռազմատենչ, այսպես Օսմանյան ժառանգության հետնորդ, թուրքական կամ թուրքական աշխարհի աջակից դա բերելու էր ընձայներ, եւ հետեւաբար Ադրբեջան դրա դրսեւորումներից մեկն էր։ Մյուսը դա այն ածանցալ պատերազմներ, որ հենց նույն թուրք փորձագետների ասելով, երբ որ Սիրիայում Թուրքիայի ձեռքերը արիվեցին, նա փորձեց այս ձևով Ռուսաստանին հարվածել տարածաշրջանում, Արցախի ռազմաճակատներում, դա իրենց կողմից հասկանալի քաղաքականություն է։ Մեզ համար, ինձ համար կոնկրետ շատ ավելի անհասկանալի է, որ դա գիտակցելով Ռուսաստանը, մենք բավարար աջակցություն չենք ստանում։ Ստացվել է մի իրավիճակ, որ մենք ակամայից Ռուսաստանի շահերի պաշտպանողն ենք, ակամայից ներքաշվում ենք պատերազմի մեջ ռուս-թուրքական հակասության պատճառով, ունի գո կարևորագույն գործոններից մեկն է, չասենք միակ, բայց գործոններից մեկն է, եւ մեր ու Ադրբեջանի միջև հավասարությունը դրվում, որը սխալ է, սխալ է իրավական տեսանկյունից, սխալ է բարոյական տեսանկյունից։ Իհարկե, մենք եթե դառնանք Վլադիմիր Պուտինի ամենամիա ուղիղ եթերին, խոսվեց Արցախի
մասին, այդ քարորյա պատերազմի մասին իհարկե նաև հավասարության նշան դրվեց եւ նշվեց, որ ռազմական լուծում չի ենթադրում հարցը, քաղաքական ճանապարհով է հնարավոր լուծել, փողզիջման մասին նաև խոսվեց, մենք նաև Մեդվեդևի հայտարարությանն ենք տեղյակ, Ռագոզինի հայտարարությանը, այս բոլոր զարգացումներով հանդերձ, եթե մենք ասում ենք միջազգային հանրությունը հստակ դիրքորոշում չցուցաբերեց, Ռուսաստանը ՀԱՊ-ը կշրջանակներով գոնե պաշտոնական հայտարարություն արեց, համապատասխան հասցեական հայտարարություն արեց, միակ հասցեական հայտարարությունը դա Բորզուժայի հայտարարությունն էր, որպես ՀԱՊ-ի գլխավոր քարտուղարի, որի մեջ որոշակի, այսպես ասած, աջակցություն կար Հայաստանին որպես ՀԱՊ-ի անդամ երկիր եւ մի փոքր դատապարտում Ադրբեջանին, բայց դա բավարար չի, որովհետեւ մեր հարաբերությունները նույն Ռուսաստանի հետ առնվազն 3 կարևորագույն օղակով է, բացի այդ ՀԱՊ-ից, մենք երկողմ համաձայնագրեր ունենք, այդ թվում նաեւ ստրատեգիական դա մեծ պայմանագիր կդաշնակցենք եւ բացի դա մենք եվրասիական տնտեսական միության անդամ ենք եւ այստեղ ես ուզում եմ նշել նաեւ այդ միության այլ անդամների, ասենք Բելարուսի կամ Ղազախստանի խիստ, այո, տարօրինակ եւ բացական պահվածք, այսինքն իրենք ոչ միայն մեզ չաջակցեցին, այլ նաեւ աջակցեցին Ադրբեջանին իրենց այդ պնդումը նախարարների վարչապետների համաժողովը տեղափոխել Մոսկվա, այսօր մենք տեղեկություններ ենք ստանում, որ Ղազախստանը չտի մասնակցի Երևանում կանալի ինչ-որ բիզնեսմենների ֆորումին, բան անհասկանալի է նման միության, թե ասում ենք միություն, տնաշման միասնական ինչ-որ դիրքորոշում, դա չկա, գոնե կարելի էր չեզոքություն պահպանել, ցավոք սրտի դա տեղի չունեցավ։ Իսկ նման պարագայում չի հեղինակազրվում այդ կառույցը, որտեղ Հայաստանում խոսվեց բարձր մակարդակով այդ մասին։ Վստահաբար հեղինակազրկում է, որտեղ ցանկացած պետություն, երբ որ միանում է մի որևէ կառույցի, զիջում է իր ինքնիշխանության մի մասը։ Ինչու են երկրները դրան գնում, որտեղ դրա դիմաց ստանում են ինչ-որ մի բան, այսինքն Եվրոմիության անդամ երկրները գնացին, որտեղ դա տնտեսական զարգացման նոր հնարավորություններ բացեց, երկրները անդամակցում են ՆԱՏՕ-ին, որտեղ դա անվտանգության խնդիրներ է լուծում։ Հիմա եթե մենք անդամակցում ենք տարբեր կառույցների, դա չպետք է լինի ձևական, այսինքն ինչ-որ մենք այդ ավելորդ փողերը չունենք առաջին հերթին ծախսելու այդ անդամակցության վրա, որտեղ այնտեղ անդամավճարներ կան, այնտեղ հսկայական աշխատակազմ է եւ այլն, բացի այդ պատրանքային դաշնակցությունը խիստ ավելի վտանգավոր է, եթե դու գիտես, որ չունես դաշնակիցներ, դու համապատասխանաբար ես գործում, բայց եթե դու ունես պատրանք, որ կա դաշնակից եւ վերջի պահին դու հայտնվում ես միայնության մեջ, դա վտանգավոր է։ Ես կրկնում եմ նախորդ հարցից մեկին դարձա, այսօր լուրջ վերլուծություններ անելու շրջանն է եւ ընդհանրապես միշտ էլ միակողմանի կողմնորոշումը վտանգավոր է, որևէ երկիր չի կարող իրեն ապահովը զգալ միակողմանի կախմացության պարագային, որտեղ երբեք էլ չես կարող կանխատեսել տվյալ երկիրը կամ տվյալ միությունը վերջի պահին ինչ վարք կարող է ունենալ։ Ինչ եղավ այս քարորյա պատերազմի ժամանակ Ռուսաստանի պարագայում, իհարկե չեմ դադարում կրկնել, որ փառք ու պատիվ հայոց զինվորին, հայ զինվորականին, ով այսօր էլ պահպանում է մեր անդորը, պաշտպանում է սահմանագծում, եւ մենք հասկացանք, որ իսկապես մենք մենակ ենք, մեր ապավենը մենք ենք, եւ այս առումով, այս համատեքստում այն ինչ ամրագրեց հայոց զինվորը, մենք ամրագրեցինք դիվանագիտական կորպուսում, որովհետեւ մամուլը եւ առհասարակ հասարակական քաղաքական դաշտում քննարկում եղավ, որ իներտ է մեր դիվանագիտությունը, արտաքին գերատեսչությունը, դուք ունեք տարիների փորձառություն աշխատելու, ինչպես եք դիտարկում պահվածքը։ Ես արդեն մի քանի անգամ հանդես եկել եմ գնահատելով այդ աշխատանքը ոչ բավարար, որովհետեւ ոչ միայն իներտ էր, ես դա բնութագրեցի որպես հանցավոր անգործություն, որովհետեւ գիտեք, առաջին հայացքից դիվանագիտությունը թվում է, որ անվտանգության հետ կապ չունի, բայց ամեն մի երկրի դիվանագիտությունը ստացան անվտանգության կամ պաշտպանության առաջնագիծն է, հենց միայն այն, որ պատերազմը բռնկվեց եւ չկային քաղաքական զսպիչներ, արդեն դիվանագիտության սխալների հետևանք էր։ Այո, մյուս կողմից մենք ինչպես չկարողացանք նախորդ պատերազմի եւ դրան նախորդող, ասենք Սումգայիթ, Բաքու, Գանձակ այդ ճարտերը նաեւ Ղարաբաղի նկատմամբ տեղ ունեցած, այսինքն երբ որ իրենք գրավեցին հայկական գյուղեր, ինչպիսի վայրագություն արեցին, ես մտավախություն ունեմ, որ այսօր էլ այս վայրագությունները կարող է պատշաձևով չկարողանանք ներկայացնել, բայց սա խիստ կարևոր է, որտեղ ես ուզում եմ հիշեցնել, երբ որ աշխարը ճանաչում էր Կոսովոյի անկախությունը, եւ երբ որ հարց էր տրվում, իսկ ինչու եք ճանաչում Կոսովոյի անկախությունը եւ ոչ ասենք Ղարաբաղի խնդիրը,
խնդիրը հետևյալն էր, որ Կոսովոյում մարդկանց կյանքը վտանգված է, այնտեղ ցեղասպանության վտանգ կա եւ միակ, այսինքն գոյության հնարավորությունը դա անկախ Կոսովոն է։ Հիմա սա կարևորագույն գործոններից մեկն է, մենք պիտի աշխարհին ցույց տանք, որ Ղարաբաղը չի կարող որևէ ձևով գտնվել Ադրբեջանի ենթակայության տակ, որովհետև դա նույնպիսի ցեղասպանության վտանգ ունի եւ ցավոք սրտի մենք տեսանք, այսինքն այն բնակավայրերը եւ այն մարդիկ, ովքեր հայտնվեցին թեկուզ ժամանակավորապես ադրբեջանական բանակի վերահսկողության ներքո, վայրաբար սպանվեցին։ Մենք կասկած չունենք, չէ՞ թե ոչ թե երկու գյուղներ, այլ 12 գյուղ նույն ճակատագրին են արժանալու։ Հետևաբար այդ գործոնը պիտի օգտագործվեր զուգահեռներ հենց տարի նույն Կոսովոյի հետ, որ այստեղ պակաս չի վտանգված։ Իսկ հետագայում արդեն ոնց որ ասած մեր որոշելիքն է, Ղարաբաղի ժողովրդի որոշելիքն է, արդեն կարգավիճակը ոնց կան, ինչ կանի, բայց հստակ պիտի գոնե գիտակցվի եւ միջազգային հանրությունն ընդունի, որ չի կարող այդ տարբերակը, այսինքն վերադարձ նախքին ինչ որ ենթակայության Ադրբեջանի չի կարող, անգամ ասած հավասարը հավասարի հետ այսօր անընդունելի է, թե գուզե ասենք միացյալ պետություն, միասնական, գիտեք, տարբեր ծրագրեր կա, հնարավոր չի դա։ Իհարկե տարբեր ամբիոններում, նաև սոցիալական ցանցերում ակցիաներ եղան, ֆլեշմոբեր, Արցախը ես եմ, նաև խոսվեց Եվրամիության ամբիոնից, որ դադարեցրեք կրակը։ ԵԽԽՎ-ում իհարկե նաև հանցավոր Ադրբեջանի կողմնակալներ կային, բայց մեծամասամբ նշվում է, որ իհարկե չնկատելու այս խնդիրներ ունեն, որտեվ Եվրոպան իր քաղաքական շահեր ունի այս առումով, բայց եղան նաև հստակ հայտարարություններ ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Ինչու մենք այսօր այդ կոչերին դեռ չենք կանգնում կամ չենք շարունակում այդ դիվանագիտությունը։ Ցավոք սրտի այդ կոչերը չեն հնչում, այսինքն լիազոր մարմինների կողմից, որը պետության անկախությունը կարող է ճանաչել, այսինքն պետության գլուխը։ Ձեր նշած կոչերը կամ այսպես կոչված ճանաչումները կամ նահանգային մակարդակով են, կամ падգամավորների, որոնք բացի իրենց ընտրողներից որևէ մեկին չեն ներկայացնում։ Ընդհանրապես ճանաչման խնդիրը բավականին բարդ է։ Մենք ունենք զուգահեռներ, նույն օրինակ Հյուսային Կիպրոսը ճանաչեց Թուրքիայի կողմից, բայց երբեք մի պետություն ճանաչումից չգնաց, բայց ուրախ նաև այլ երևույթներ, ասենք Արևելյան Թիմորը կա, Էրիտրեան կա, որոնք ավելի ուշ սկսեց այդ պայքարը, քան Ղարաբաղյան պայքարներն, այսօր անկախ երկիր են, չխոսեմ Կոսովոյի մասին։ Այսինքն հարցը իրավական է, բայց դրդապատճառները քաղաքական են շատ հաճախ։ Հետևաբար մենք այսօր առաջին հերթին ունենք անվտանգության խնդիր լուծելու հարց, որտեղ պարզ է, որ եթե Ադրբեջանին հաջողվի ռազմական ուժով դատարկել Ղարաբաղը, ինչքան էլ մենք հիմնավորենք, լինի դա հետագայում արդեն ցեղասպանություն, հիմնավորում կամ իրավական բան, հա, մեր երկու անգամ կասեն, հա, ցավում ենք, որ եղավ, հարցը կփակվի։ Դրա համար, այսպես ասած, կոշտ անվտանգության խնդիր ունենք ապահովելու։ Եվ այստեղ Ռուսաստանը ոչ ոք չի խնդրում կամ պահանջում, որ չգիտեմ, թե դա իրավունք ունենք պահանջել, որ դադարեցնի զենքի մատակարարումը Ադրբեջանին, բայց անգամ ոնց որ ասած դրան էլ ենք համաձայն, թող մեզ տա նույն չափի եւ նույն որակի զենք։ Այո։ Այդ կանտա մեր հարցերը կլուծենք, չի կարող լինի վիճակ, որ դաշնակիցը զինում է դաշնակցի թշնամուն, ժամանակակից զենքով, ըստ էության վերջի 2-3 տարվա մեջ մենք համարյա կարգին զենք չենք ստացել։ Անգամ այն ինչ որ մեզ հասանելի էր մեր փողով, հիշեք այդ 200 միլիոն դոլարի պարտքը, որը պիտի վարկով Հայաստանն առներ, ի վերջո դա պարտքն էլի նվեր չէր։ Անգամ դա արդեն մի տարի է ձգձգվում, այսինքն այդ խնդիրը։ Հետևաբար առաջին հերթին ամրացնել մեր անվտանգության պաշտպանական բաղադրիչը, երկրորդ այդ դիվանագիտությունը արմատապես պիտի փոխվի, ընդհանրապես արմատապես շատ բան պիտի փոխվի Հայաստանում եւ ինձ համար Հայաստանի մաս հանդիսացող Արցախում, այսինքն պետական կառավարումը անպայման պիտի բարելավվի, այս չգիտեմ օլիգարխների խնդիրները պիտի լուծվի, որտեղ մարդիկ կան, որ Հայաստանի բյուջեի չափ փող են կուտակել, անօրինական, այո, սեփականությունն անձեռնամխելի է, բայց անօրինական սեփականությունը չի կարող գտնվել օրենքի պաշտպանության ներքո։ Այս խնդիրները կան, որտեղ եթե որոշ երկրների համար, երբ որ ասում են կոռուպցիան վտանգում ազգային անվտանգությունը, դա խոսք է, մենք հաղամոզվեցինք, որ դա մեզ համար խոսք չի, դա իսկապես վտանգ է, այսինքն որտեղ ի վերջո պատերազմում են ոչ միայն բանակները, ավելի շատ պետություններ, այստեղ տնտեսական խնդիրներ կա, այդ ամբողջ, այսինքն նաև բանակը պիտի էապես, կարծում եմ, վերանայի շատ-շատ բաղադրիչներ իր պաշտպանական համակարգում, մյուս կողմից, եւ կարծեք թե այդ քալերը ընդանում են,
օրինակ Հայաստանի պաշտպանության նախարարը առաջ տեղակալ է այս ՆԱՏՕ եւ այլն եւ հետաքրքիր ձևակերպումներ, որ Ղարաբաղը իրավունք ունի անվտանգության միջավայրը բարելավելու, այսինքն խոսքը նրա մասին է գնում, որ եթե այդ միջավայրը պետքա, պետք է ընդլայնենք էլ, եթե ժամանակին մենք այս ազատագրված տարածքները դիտարկում էինք որպես անվտանգության գոտի եւ ցույց տվեց այս պատերազմը ցույց տվեց որ եթե չլներ այդ անվտանգության գոտին պատկերացրեք այսինքն լրի մի սահմաններով լիներ եւ այդ հարցակումներ մեր կորուստները տասնապատիկ ավել կլներ հիմա եթե այս նոր զինատեսակները այդ անվտանգության գոտին գրեթե իջիք են դարձնում որտեղ շատ ավելի հեռահար է ուրեմն իրենք ստիպում են մեզ ոնց որ այդ անվտանգության գոտին ընդլայնելու կամ իրենք պիտի դադարեցնեն նման զենքերի մատակարարումը եւ արգելքներ դրվի նրա օգտագործման վրա եղածների կամ ուրեմն պիտի ընդունեն մեր իրավունքը մեր անվտանգությունը ապահովելու մեր միջոցներով կամ այսինքն իրենք պիտի ապահովեն կամ մենք որտեղ այլ ելք չկա նորից եմ կրկնում սա սովորական պատերազմ չէ եւ որ օրինակ ասենք մի բանակ գրավում է մի երկիր կամ մայրաքաղաք դրոշները փոխում են ասում են դե մենք գրավեցինք սա ցեղասպանական պատերազմ է իրենց կողմից այսինքն ցանկացած բնակավայրի գրավում եւ դա տեսել ենք նախորդ անգամ այս անգամ էլ համոզվեցինք բերելու է բնակության ոչնչացման որը անընդունելի է հետեւաբար մենք պիտի բոլոր հնարավոր եւ անհնարին միջոցներով կռվենք պայքարենք պաշտպանենք մեզ պարոն Պապյան երկրորդ անգամ Արցախը նորից կանգնեց ու դիմագրավեց ու սանձազերծեց սանձած պատերազմը Ադրբեջանի այս պարագայում իհարկե Մեդվեդևի այն հայտարարությունը որ այդ զինամթերքը վաճառվում է ինչ որ առումով հակամարտությունը խաղաղ կարգավորելու որպես չակերտավոր զսպման միջոց այդ զինամթերքի հավիկի զարմանալի այս զենքը վաճառել խաղաղության համար այդպես չի լինում եւ ուղում է իհարկե ոչ միայն զինծառայողների դեմ այլ քաղաքացիական բնակչության դեմ իհարկե այս համատեքստում շատ կարևոր գործոններ նշեցիք երկրների զարգացման երկու հայկական պետության անվտանգության առումով սրա հակակշիռ զուգահեռում ինչ է կատարվում Ադրբեջան որտեվ կան ներքին մտահոգություններ էթնիկ բնիկ ժողովուրդների իրավունքների պաշտպանության անկախության հարցն է վաղուցացել եւ դուք ունեք փորձը Թալիշտան հերոստատեսության եթերը ռադիոյի եթերը եւ բազում մամլո ասուլիսներ է կազմակերպում տեսակապով է հաստատվում կապ իհարկե իրավունքների մասին է խոսվում հնարավոր է սա ներքին առումով պարակտի թուլացնի Ադրբեջանը գիտեք այս էթնիկ եւ կրոնական խմբերը որ ներկայիս Ադրբեջանի տիրապետության տակ են շատ լավ ցուցանիշ են մեզ համար ցույց տալու որ տեսեք եթե իրենք այս մուսուլման ազգերին որոնց միջև արուն չի թափվել, անգամ նրանց իրավունքները չեն հարգում, ինչպես կարելի է խոսել հայերի Ադրբեջանի ենթակայության։ Մենք հաճախ ենք ասում, որ Ադրբեջանն ասում է, դե ես ինքնավարություն եմ պատրաստ, ասում ենք ինքնավարություն տվեք Թալիշներին, լեզգիններին, ավարներին, թող այդ ամբողջ տեսնենք ոնց է, նոր միգուցե մենք կմտածենք այդ առումով, բայց հենց ցույց տվեք ինչպես է կանա։ Հիմա իհարկե այսօր դեռ վաղը խոսալ այդ ժողովուրդների, այսպես ասենք, միասնական պայքարի մասին, որովհետև տասնամյակներ ի վեր, եթե ոչ հարյուրամյակից ավել ժամանակ իրենք ուծացվել են, թուրքացվել են, բայց կարևորը այդ շարժման ուղղությունն է, դինամիկան է, մենք ակնհայտորեն նկատում ենք, որ տարին տարվա վրա այդ ժողովուրդները գալիս են իրենց ազգային ինքնության, առաջին, երկրորդ հասկանում են, որ ներկա պատերազմը շատ աղետաբեր պիտի լինի եւ իրենք չեն հասկանում ինչի պիտի իրենց զավթիչների համար, ասենք թուրքերի համար գնան կռվեն հայերի հետ եւ հաճախ այդ հնչում եւ հիմա ավելի ու ավելի շատ որ սա մեր պատերազմը չի։ Եթե այս էթնիկ խմբերը կամ կալ ճիշտ բնիկ ժողովուրդները, դա սրանք են բնիկ ժողովուրդները, գոնե չեզոքություն պահպանեն, այսինքն չուզենան մեր դեմ կռվել, դա արդեն մեծ հաջողություն կլինի, որտեղ էապես կփոքրացնի։ Այս պատերազմի ժամանակ կային տեղեկություններ, որ մեծ անվստահություն կա այդ ժողովուրդների նկատմամբ եւ իրենք աշխատում են, այսպես միասնական զորամասերի մեջ իրենք չհամատեղել, այլ ցրել, որովհետեւ կարծում են եւ իրավացիորեն կարծում են որ նրանք չեն կռվելու ճանասիրաբար եթե ոչ զենքը մի օր կարողա շուրտան հենց իրենց շահագործողների եւ հալածողների դեմ։ Իհարկե մենք նաեւ գիտենք դեպքեր երբ ադրբեջանցի զինվորը փորձում էր խոչապի մատնվել հետևից էին գրակում։ Սա արդեն հա եւ հիմնականում դրանք այդքան այսինքն թուրք ադրբեջանցները չէին ավելի շատ Թալիշ
Ադրբեջանցի, ասենք, ադրբեջանցի ասելով ես նկատի եմ բզուտ բնակավայրը, երկիրը, որտեղ այդպես էլ ստեղծվել է այդ ժողովրդը, այսինքն բանը, այնտեղ ասենք որպես թուրքեր ադրբեջանցներն են կամ օղուսներն են եւ մյուս ժողովրդները, նրանք ամեն ինչ կանեն եւ անում են, որպիսի զոհերի թիվը այս կրոնական եւ ազգային փոքրամասնություն, ասեմ կրոնական, որտեղ նաեւ սունիների խնդիրը կա հյուսային մասում, ավելի լեզգիների, սրբի, այսինքն ինչքան այսպես է դրամաբանություն, ինչքան հայերը շատ սպանեն, օրինակ թալիշների, այնքան լավ, որտեղ մի կողմից թալիշները կքչանան, մյուս կողմից թալիշների մեջ ատելությունը հայերի նկատմամբ կշատանա եւ այդ քաղաքականությունը շատ իրականացվել է, թե մենք նայենք պաշտոնական տվյալներին զորակոչից զուտ, այսինքն այդ Լենքորանի շրջանից զորակոչվածների ինչքան մասն է ծառայում նույն Արցախի ռազմաճակատային գծում եւ ինչքան են զոհվում, մենք կտեսնենք, որ իրանք անհամեմատորեն ավելի շատ են, հենց այս է տալիս, որ այդ նեն քաղաքականության դրսևորումը ծառսա։ Իսկ պարոն Պապյան, Լավրովի այցը ինչպես եք դիտարկում, որովհետեւ մենք գիտենք, եթե Ադրբեջանին հաջողվեր փոփոխություն, եթե լիներ իհարկե Արցախի սահմանում, այլ բան մեզ բնականաբար կպարտադրեին։ Մենք կանգնեցինք պատվով, դիմագրավեցինք եւ փարկաստում մեր ճակատը չի փոխվել, սահմանագիծը չի փոխվել։ Լավրովի այցի հետ իհարկե բնակչության մակարդակում խոսակցություններ են գնում, պաշտոնական մակարդակում դա հերքվում է, բայց մենք գիտենք, որ ոչ մի թիզ զիջելու չունենք։ Ես որոշակի մտահոգություններ իհարկե ունեմ այն առումով, որ Ռուսաստանի քաղաքականությունը ներկայումս ուղղված է Ադրբեջանի եւ ռասիական տնտեսական միությունը մցնելու ուղղությամբ։ Հիմա ի՞նչ պիտի Ռուսաստանը խոստանա Ադրբեջանին, որ Ադրբեջանը դա գնա։ Դա փողը չի ունեն, դա վառելիքը չի, ճանապարհներ ամբողջ չկա։ Միակ բանը, որ կարող է Ռուսաստանը խոստանա, դա Ղարաբաղն է։ Դուք ասացիք, այո, կան հրապարակումներ, կա խոսակցության մակարդակով, բայց ես ինքս էլ եւ շատ շատ ելույթներ ունեցա, այսօր էլ ասում ենք հստակորեն, որ բոլոր նրանք, ովքեր կարծում են, որ մենք որևէ բան կզիջենք, տարած կզիջենք, հանուն ինչ որ մի թղթի վրա գրած երաշխիքների, դա չի լինի, որովհետեւ եթե անգամ հուզական պահը մի կողմ դնենք, այսինքն որ այդտեղ մեր հայրենիքն է, արյունա թափվել եւ այլն, զուգ ռազմական առումով երկրի պաշտպանունակության առումով տարածքները կարեւոր են, առանց դրա Արցախը, Ղարաբաղը խիստ խոցելի կլինի, հետեւաբար որևէ բան զիջելիք մենք չունենք, այդ բանը պիտի հստակ լինի, ավելին մենք պիտի մեր դաշնակիցներից պահանջենք, որ իրանք ավելի հետևողականորեն կատարեն իրենց դաշնակցային հարաբերությունները։ Տեսեք, պարոն Պապյան, այս իրադրությունում իհարկե Հայաստանի ներքին քաղաքական դաշտում բոլոր տարաձայնությունները հարթվեցին եւ փառքաստո մենք իհարկե տեղ չտվեցինք, որպեսզի ներքին վտանգներից թշնամին օգտվի անվտանգության գործոններից ելնելով։ Այս առումով մենք եւս միասնական ենք տարածքների չհանձնման մեր պայքարի վերջնանպատակի առումով։ Իսկ արտաքին դիրքորոշման դիվանագիտության ասպարեզում արդյոք մենք կարողացանք Ռուսաստանին հստակ խիստ դիրքորոշում ցուցաբերել, որ այո, մենք վրդովված ենք, այո, մենք վիրավորված ենք, այո, մենք ունենք սպասելիքներ չարթարացան։ Եթե մենք համատելու լինենք նախորդ շրջանի հետ, որոշ էսպես բողոքող ձայներ եղավ նաև նախագահի մակարդակով, բավարար էր դա, կարծում եմ ոչ, նախ մենք պիտի սկսենք շատ ավելի վաղուց, հենց երբ որ առաջի տեղեկությունները եղավ զենքի մասին պայմանագրը, մենք այն ժամանակ էլ պիտի բողոքենք։ Հիշեք, որ Ադրբեջանը չլնելով դաշնակից Ռուսաստանի հետ, երբ որ զենքը չփոխանցվեց, խոսակցություններ եղավ, որ Հայաստանը կարող է զենք առնի Ռուսաստանից, նա պաշտոնական բողոք ներկայացրեց Մոսկվային, դա պիտի արվի, պիտի միշտ բողոքվի, Ռուսաստանը պիտի հասկանա, որ Հայաստանը ունի այլ ընտրանք, Հայաստանը ունի այլ ընտրանք, եւ եթե մենք հավատարիմ ենք մեր դաշնակցային հարաբերություններին, ինչի նշանակում դա պետք է չարաշահել, եւ Ռուսաստանը նաեւ պիտի հասկանա Հայաստանի կարեւորությունը իր համար, այսինքն եթե Հայաստանը փոխում է իր դիրքորոշում, իսկ հիմա շատ ավելի ու ավելի նման ձայներ են լսվում, ում վրա պիտի հիմնի քաղաքականությունը Ռուսաստանը հարավային Կովկասում, ակնհայտ է, որ Ադրբեջանը ոչ կարող է փոխարինել Հայաստանին, ոչ էլ ուզում է, նա ակնհայտ գտնվում է թուրքական Թուրքիայի ազդեցության տակ, որտեղ իր օրինակից, գաղափարակից մեծ համապատասխան շարունեցող երկիրն է, իսկ այն Ռուսաստանը պիտի հասկանա, որ հարավային Կովկասում եւ նաեւ հյուսիսային Կովկասում իր շահերը պիտի խարսխվածնեն Հայաստանին ուժեղացնելու, Հայաստանին օգնելու քաղաքականության վրա։
եթե ինքը այսպես ասած շահագրգված է երկարատև լուրջ քաղաքականության, եթե պահի տակ այսօր ուզում են մի քիչ զենք ծախեն, մի քիչ փող ստանան, կարող են, բայց կկործանեն շատ ավելի լուրջ բաներ, որոնք ավելի թանկա քան փողը։ Իսկ ինչ եք կարծում, ձեր կանխատեսումներով Ռուսաստանը կթուլացնի դերակատարությունը։ Ցավոք սրտի ես կարծում եմ, եւ դրա մասին փոխվարչապետի մակարդակով հայտարարել, Ռուսաստանը կշարունակի այդ զենք ծախելը, Ռուսաստանը կփորձի երկուսին էլ ունենալ, Հայաստան, Ադրբեջան եւ Ղարաբաղի հարցը այսպես խայծ կօգտագործի երկուսի համար էլ, բայց գիտեք, փորձի ինչա ցույց տալիս է, որ ասում է երկուն ապաստակի հետևից վազողը ոչ մեկին էլ չի բռնում։ Այսօր վերջացել է այդ հնարավորությունները։ Այսօր ինչպես իրենք մեզանից էին պահանջում, որ հստակ դիրքորոշում ա պետք, նույն իրենք պիտի հստակ որոշեն, չի կարող երկու թշնամի երկրների հետ Ռուսաստանը բարեկամնել ստրատեգիական, ինչպես իրենք որոշում են, թող որոշեն իրենք։ Իրենք որոշում, եթե իրենց համար Ադրբեջանն է կարևորը, թող ասեն Ադրբեջանն ամեր ստրատեգիական դաշնակիցը, պարտներ ինչ ուզում են ասել, մենք էլ արդեն մեր անելիքը կորոշենք։ Մենք դաշնակցելով Ռուսաստանի հետ հսկայական կորուստներ ենք ունենում արևմուտքի հետ մեր հարաբերություններում, այդ մեր վրա այժմ չի նստում, դա պիտի պարզ լինի։ Դա մենք քաղաքական կորուստներ ենք ունենում, մենք տեսնում ենք, որ նույն Եվրոմիության երկրներ, Եվրոխորհուրդ, Եվրոխորհրդարան էս բոլորը մեր դեմ այն պահից, երբ որ մենք այսպես լրիվ թեքվեցինք Ռուսաստանի կողմը, ինչքան կոշտացավ դիրքորոշումը մեր նկատմամբ, նաև տնտեսական կորուստներ ենք ունենում, այսինքն տարբեր բազմամիլիոն, հարյուրավոր միլիոնների օգնություններ ենք ստանում, այդ բոլորը կտրեցին, ճիշտ է, պատճառաբանվում էր այլ բաներով, մարդու իրավունքներ եւ այլն, բայց լավ հասկանում ենք, որ բուն շարժառիթը քաղաքական է, ուզում եմ ասեմ, եթե մենք հանուն մեր դաշնակցի կորուստներ ենք ունենում, և շատ ավելի լուրջ, քան Ռուսաստանն էլ, եթե պիտի կորուստներ ունենանք, ինչ որ շուկա կորցնի կամ մի քիչ քիչ ձեր սախի, թոքից սախի, ինչ անեն, թո մի քանի միլիարդ դոլար էլ քիչ փող աշխատեն, այսինքն ի վերջո կապետության շահ եւ դա էլ մեծ մասամբ ասեմ ձեր կամ կորպորատիվ շահ զենքի վաճառքը կամ որոշ անձանց շահ, որտեղ մենք հասկանում ենք, որ մի հսկայական գումար էլ մտնում է շատ մարդկանց կրպանները այդ զենքի վաճառքից։ Պարոն Պապյան, իսկ ինչպես եք դիտարկում ՄԱԿ-ի քաղաքակրթական ֆորումը, որ անց է կացվում Ադրբեջանում, ինչ է սա նշանակում, այսինքն դա իհարկե վաղուց էր նախատեսված եւ այդ Ալիևյան քաղաքականությունն է նման միջազգային ֆորումներ անել, որոնց հենց ներկայությունը չարաշահելով ներկայացնել աջակցություն իբր իրենց, բայց այստեղ պիտի ասեմ, մենք ունեցանք որոշակի հաջողություն, Պան Կիմունը որոշեց չգնալ Բաքու, այսինքն տարածաշրջանային այցեր, բայց մենք հասկանում ենք, որ ունի նպատակը Բաքու գնալն էր եւ սա չի լինելու։ Իհարկե տարօրինակ բաներ շատ ա կատարվում, նույն ասենք ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողովը, ասենք Սաուդյան Արաբիան ա հիմա գլխավորում, որ տարօրինակ ա, այսինքն բանը, բայց դա լինում ա, խնդիրը հետեւյալն ա, մենք տեսանք, որ Հայաստանի մի բողոքը, որ այդ համաժողովը սխալա Բաքում անցկացնելը, դերես նրան, որ Պան Կիմունը չի գնում, հետեւաբար չպետք է ասել, որ դե մենք ով ենք, մենք ինչ ասենք, չունենք, միշտ պետք ա, ոնց որ ասած, կռվել մինչև վերջին հնարավորությունը, կռվել ասելով ես նկատն եմ դրա տարբեր դրսևորումներին, դա լինի դիվանագիտական պայքար, լինի ռազմիդաշտում պայքար, եկեք հասկանան, որ եթե մենք նույն առաջի պատերազմի ժամանակ չկռվենք, այսինքն եթե ոնց որ ուրիշներին ասում, նայեք իրանք քանի միլիոն են, հայերն ինչքան են, իրանք ինչքան շատ զենք ունեն եւ այլն, վաղուց հարցը փակ էր, իսկ դա հարցը փակ էր լինելու, հայերին կքշեն լավագույն դեպքում մինչև Զանգեզուր, իսկ վատագույն դեպքում էլ Զանգեզուրն էլ հետը, հետո ճիշտ է, գրքերը կգրեին, մի քիչ լաց կլնեին հայերի համար, մի քանի այսպես միջոցառում կանեին, ասեին անարդար է բան, բայց ոչ էին գալու կռվեին մեզ համար այդ ամբողջը վերադարձնեն, դրա համար պայքարը ճիշտ է, եթե չկա պայքար, չկա հաղթանակ։ 94-ի զինադադարը կնքեցինք։ Այսօր իհարկե Արցախի նախագահ Մամլոասելյանը նշեց, որ երկակողմ բանակցային գործընթաց պետք է շարունակվի եւ Արցախը պետք է բանակցային կողմ ներկայանա, սա իրատեսական է համարում։ Գիտեք, հնարավոր դա կլներ, օրինակի համար, երբ որ Խաչատուրովին դեմ ինչի կանչեցին Մոսկվայի ընդել գնաց եւ թեկուզ այդ բանավոր պայմանավորվածության եկան, Հայաստանը պետք է հստակ ասել, որ ես կոնֆլիկտի հիմնական կողմը չեմ։ Այո, ես երաշխավոր եմ Արցախի անվտանգության, ես աջակցում եմ, երբևէ դա չենք թաքցրել, բայց այնտեղ կա իրաբանակը, իր ղեկավարությունը, քաղաքական ղեկավարությունը, գնացեք նրա հետ։ Եվ դա հնարավորություն է։ Մենք այդ հնարավորությունը մեր ձեռքից բաց թողեցինք։ Առավել եւս օրինակ ես չգիտեմ ապագայում հենց այս երկկողմ պայմանավորվածությունը
ադրբեջանցիները ինձ ձև կխաղարկեն, որովհետև կասեմ ճիշտ է, Բիշկեկում 3 ստորագրություն կար, բայց հիմա այս վերջի զինադադարը երկու կողմն են պայմանավորվել։ Բայց կա թղթի վրա պայմանավորվածություն։ Թղթի վրա չկա, բայց կա պայմանավորվածություն ամեն դեպքում։ Բայց Ադրբեջանը եւս եթե հաշվի առնենք, խախտում է սահմանային պայմանավորվածությունը։ Ադրբեջանը միշտ է խախտել, հենց սա որ ես որ ասում եի, որևէ բան զիջել եւ վստահել Ադրբեջանին ինչ որ իր գրավոր կամ բանավոր պայման, Ադրբեջանը այդ երկիրը չէ, որի հետ կար, կան երկրներ, գիտեք, որոնց հետ կարելի է պայմանավորվել եւ որոնք ոնց որ ասած հավատարին կմնան, բայց ինչպես անձանց վերաբերյալ քո դիրքորոշումը ձևավորումը նայելով այդ մարդու անցյալը, եթե մարդը ամբողջ կյանքը խաբել է, դու չես կարող մտածել, որ վաղվանից ինքը ազնիվ կգտնվի։ Նույնը Ադրբեջանն է, եթե ինքը ամբողջ կյանքում իր այս կարճատև պետական գոյության կերտիկների մեջ, խափելության մեջ, ամեն տեսակ միջազգային պարտավորությունների խախտելու մեջ, ուրեմն ինքը այդպես էլ շարունակելու է։ Հետևաբար մենք ավելի շատ խնդիր ունենք երկրներ ուրիշ երկրների այսպես աչքերը բացելով այդ փաստերը տրամադրելու, որպեսզի իրանք այդ հասկանան։ Կա այդ միտումը իհարկե, բայց դեռ բավարար չի։ Պարոն Պապյան, եթե հրաժարվում եմ մոտենալ մեր տրամաբանական ավարտին, եւ ես ձեռքի տակ միջև մեր նախաձեռնությունը ձեր աշխատություններից մեկին քիչ թե շատ ցանոթացա, հայրենատիրություն, նվիրվում է շուշի 20 ազատագրման 20-ամյակին, եւ իհարկե արխիվում երաթոնն է, եւ կարծում եմ այս վերջին քառորիա պատերազմի ժամանակ մենք քառատոն չասեմ, բայց մենք պիտի նորից արժևորենք մեր հաղթանակը։ Արժևորելով մեր հաղթանակները, նաեւ ձեր այն գործունեությունը, որ դիվանագիտական կարիերան թողնելով Արցախի իրավունքը շահերը ներկայացնելով տարբեր ամբիոններում աշխարհի տարբեր կետերում, ինչպես եք տեսնում վերջնալուծումը։ Գիտեք, ես գտնում եմ ընդհանրապես, որ ամեն մարդ իր կարողությունների չափով պիտի նպաստի մեր այս համազգային խնդիրների լուծմանը։ Հիմա իմ կարողությունը ավելի շատ դիվանագիտական, գիտական հետազոտականի մեջ է։ Ուրիշներին ռազմի դաշտում, երրորդներին տնտեսական հաջողությունների։ Նախ առաջին ես տեսնում եմ մեր համազգային միասնության անհրաժեշտությունը եւ այն նվիրումը, որ մենք ունենք 88-89 թվականին եւ մեր հաջողությունների նստականն դրանով էր պայմանավորված, դա պիտի շարունակվի եւ մենք տեսանք, որ մեր ժողովուրդը պահպանել է այդ ոգին։ Երկրորդը դա, այսպես ասենք, Հայաստանի տնտեսական հզորացումն է։ Միշտ իջեք, երբ որ ես ասում եմ Հայաստան, Արցախը հետն է, իմ համար է մի միասնություն է։ Պիտի զարգանա, մարդիկ չպիտի արտագաղթեն, ընդհակառակը պիտի խրախուսվի բազմազավակությունը, պիտի վիրավորների եւ զոհերի ընտանիքը հնարավորինս աջակցություն ցուցաբերի, որտեղ զինվորը պիտի վստահ լինի, եթե ինքը զոհվում է, իր ընտանիքը չի հայտնվելու ծայրահեղ աղքատության մեջ։ Պատերազմը զոհեր իհարկե պահանջում է, դա անխուսափելի է, բայց դա պիտի լինի, այսպես ասած, արդարացված զոհեր, այդ խնդիրն էլ կա, ուրեմն որոշ բաներ պիտի վերանայվի։ Բանակցային գործընթաց հիմա դեռ հնարավոր չէ, որտեղ ոնց որ ասած արյունը դեռ թարմ է, իհարկե պիտի շարունակել, թեև ես մեծ ակնկալիքներ չունեմ։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ պիտի արմատապես փոխվի բանակցային այն սխալ դրույթը, որը դրված այրի սկզբան է, հողեր խաղաղության դիմաց, այսինքն միշտ ասվում է, գիտեք, այս շրջանները մենք գրավում ենք անվտանգության գոտի, մենք այս հողերը կտանք, եթե դիմացը բավարար անվտանգություն ունի, մենք հասկացանք, որ դա չի աշխատելու, այսինքն կարող է 5-10 տարի ինչ որ խաղնի, վերջո գալու է, այդ պատերազմը, դրա համար մենք պիտի աշխատենք այն ինչ որ կա ամրագրենք։ Կա ազգերի լիգայի 20 թվականի փետրվարի 24-ի որոշում, այս ամբողջ տարածքները եւ դեռևս ավելին, որ Հայաստանի Հանրապետության մասը, ես կարծում եմ, մենք պիտի փորձենք ոչ թե ստալինյան վարչատարածքային բաժանումը դնենք բանակցությունների հիմքում եւ փորձենք ինքնորոշման ճանապարհով այն փոխել, այլ մենք պետք է գնանք դրան, որ բոլոր երկրները գտնում են, որ 20 թվականից հետո սովետական շրջանը եղել է անարդարություններով լեցուն, իրանք սուվերեն երկիրներ չէ, տեսնենք 20 թվականին աշխարհը ինչպես էր որոշել այդ սահմանները, գնանք դրան, այսինքն տրամաբանությունը պետք է փոխել։ Շնորհակալություն, եւ իհարկե եթե ունեք մաղթանք ասելիք արցախցիներին։ Ես եմ շնորհակալ, ուզում եմ ասել, որ մենք աշխարհի հզորագույն եւ լավագույն ժողովրդներից ենք, չկասկածեք, որովհետեւ ապրելով տարբեր երկրներում ես համեմատելու հնարավորություն ունեմ, որովհետեւ մենք հաճախ ենք դժգոհում ինքներս մեզնից, որովհետեւ մենք մեր լավն ու վատն ենք տեսնում, ուրիշների միայն լավն ենք տեսնում։ Վստահեցնում եմ ձեզ, այս պայմանների մեջ դրեք ուրիշ ժողովրդի, ահա որ վիճակի մեջ կհայտնենք։ Մենք կարողացել ենք
հաստատել մեր երկիրը, մեր ժամանակակից ազգերից որևէ մեկը այսօր չկա։ Մենք ենք մնացել թերևս նաև պարսիկները, այս երկուսը, ուրիշները չկան։ 17-րդները անդացել են։ Ես հավատում եմ, որ մենք միասնաբար կստեղծենք միասնական մեծ Հայաստանը, որի մեջ մենք կապրենք արդար եւ բարեկեցիկ։ Շնորհակալություն այս լավատեսական եւ փորձագիտական զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հնարավորության համար։